Arminia. And some have been held without clear charges or information given to their families. This situation is deeply painful for the families left waiting, who wonder each day if they'll ever see their loved ones again. Today, we call upon U.S. legislators and international organizations to hold Azerbaijan responsible for its crimes against humanity. This issue is not just about politics or history. It's about human lives and the enduring pain of families who are waiting for their loved ones to come home. The Geneva Conventions, which are international laws designed to protect people in wartime, clearly state that prisoners of war should be treated humanely and must be returned to their homeland once hostilities have ended. Ushakucham, Lesetin, Ais Batsari, Yevsur, Yevnaviragan, նախաձեռնության մասին քայլարշավը նահատակած Սուրբ Եկեղեցի են այստեղ Սուրբ Պետրոս Հայաստանյաց Եկեղեցի 4 դպրոցներու երկրորդական վարժանի բարձրագույն աշակերտներու կազմակերպությամբ եւ իմ մտքի մեջ շատ պարզ է որ ձեր ներկայությունը այսօր մեր համայնական կյանքի մեջ պատկան է Պատկան է եւ աղոթք է իսեր մեր քերիներուն, որոնք պատերազմի պատճառով առ այսօր անարդար օրեն կգտնվին Բաքվի փանդերու մեջ։ Ցավ գա բնականեր եւ իրենց եւ իրենց հարազատներուն եւ մեր բոլորի սրտերու մեջ։ Բայց ցավի հետ միասին մեր հոգիներու մեջ կա նաեւ պայքարի ոգի, կամքի դողունությունը։ Հարադեղության նաև դեսիլքը այս նախաձեռնությունը 4 դպրոցներու աշակերտներու կողմեն ծրագրված եւ իրականացած այսօր առաջնորդությամբ ձեր դնորներու եւ ուսուցիչներու պետք է լսելի դառնա քաղաքի յանքի մեջ յուրաքանչյուր հայ ընտանիքին ներս պետք է խոսի որ մեր երիտասարդները օրվա յանքի մեջ Պատկանում են հույսի, հավատքի, սիրո եւ հարության։ Եվ գասկացնի ունեցեք, սիրելի աշակերտներ, որ ձեր աղոթքի ձայնը կհասնի մինչև Բաքվի փանդերու մեջ դարաբով մեր քերիներու սրդին։ Անոնք պիտի մխիթարվին լսելով այս քայլարշավի մասին, անոնք պիտի հուսադրվին, որ իրենք մորձված չեն Եվ իրենց դեսիլքը գաբրի ձեր հոգիներու մեջ։ Մենք ցեզ իրավես կսիրենք, կհարգենք ցեզ, կհոնարինք այն բացարի որոշումին եւ հանձնարարության, որ դուքարի դասագերբելու համար օրվա այս քայլարշավը եւ ձեր մեջ կգտնենք նաեւ հույսը, նոր կյանքի շունչը եւ հարության ոգին։ Այս է իմ պատգամը, օրհնյալը լակտու Եվ Թող Աստված իր աչքը մշտապես պահե մեր քերիներու վրա, որոնք դարամանքի մեջ են, բայց իրենց հոգու հայացքը գնահի դեպի ձեզ, որովհետև ձեր մեջ իրենք կգտնեն վաղվան արշալույսը, հաղթանակող մեծուն հույսերով նաև հարուստ մեր երիտասարդներու կյանքին։ Ամեն։ Շնորհակալություն։